Ես չգիտեմ իմաստունի այս աստիճանի երկար իրավական բանավեճից հետո մի հատ նորից այդ նույն բաները փորձեմ ներկայացնել, բայց եթե հարցեր առաջացել են, երևի կարճ ասեմ։ Ուրեմն անցյալ անգամ, վերջին անգամ, երբ պարոն Քոչարյանի խափանման միջոցի հարցը մենք բարձրացրել էինք, մենք միջնորդել էինք գրավ կիրառել, եթե հիշում եք։ Դատարանը նախ կարևոր է, որպեսզի ասեմ, դատարանը նախ արձանագրել էր, որ թաքնվելու հավանականություն չկա։ Այդ առումով շատ հստակ անդրադարձել էր նաև դատախազների պատճառաբանություններին ու հերքել էր դատախազների պատճառաբանությունները, ասելով, որ թաքնվելու հավանականությունը բացակայում է։ Դատարանը նշել էր, որ կա խոչընդոտելու հավանականություն, բայց այդ հավանականությունը նվազել է։ Դրանից հետո դատարանը անդրադարձել էր գրավ կիրառելու խնդրին և ասել էր, որ մեր օրենսդրությունը և վճռաբեկ դատարանի դիրքորոշումները թույլ չեն տալիս, որպեսզի այն դեպքում, երբ որ կա խոչընդոտելու հավանականություն, ապա այդ դեպքում կիրառվի գրավ օրենքով և նաև ուղի խեղում կատարելու վճռաբեկ դատարանի մի որոշման վրա, խոչընդոտելու հավանականության պայմաններում գրավ չի կիրառվում։ Դրանից հետո հոկտեմբերի 16-ին սահմանադրական դատարանը կայացրել էր մի որոշում, որին վրա արդեն մենք հղում կատարեցինք։ Այդ որոշումն էլ ունի նախապատմություն։ Վճռաբեկ դատարանը դեռ ապրիլին դիմել էր սահմանադրական դատարան բոլորովին ուրիշ գործով, մեզ հետ չկապված մի գործով։ Վճռաբեկ դատարանը դիմել էր սահմանադրական դատարանին և ինքը գրել էր վճռաբեկ դատարանը, որ իր կարծիքով օրենքի այն դրույթները, որոնք խոչընդոտում են նման պայմաններում գրավ կիրառել, իրենք խախտում են մարդու իրավունքը։ Եվ հենց այդ պատճառով դիմել էր սահմանադրական դատարան, որտեղ վիճարկել էր, խնդրել էր սահմանադրական դատարանին այդ օրենքի մեջ դրված արգելքների սահմանադրականությունը որոշել։ Ես սահմանադրական դատարանը հոկտեմբերի 16-ին ինքը արդեն իր հերթին գտել էր, որ այո, օրենքի այդ դրույթը, որը նման պայմաններում խոչընդոտում է գրավ կիրառել, ինքը հակասահմանադրական է։ Դրա համար արդեն մենք ոչ թե դատարանի որոշումն էինք վիճարկում նախորդ որոշումը, մենք դատարանի որոշումը նախորդ վիճարկել ենք վերաքննիչ դատարանում, հիմա վճռաբեկում ենք վիճարկում։ Խնդիրը դրա մեջ չէր, խնդիրը նրա մեջ էր, որ մենք դատարանին ասացինք, որ այն օրենսդրական խոչընդոտը, որի պատճառով դատարանը անցած անգամ գրավ չկիրառեց, հիմա այլևս գոյություն չունի։ Հիմա պարզ է, չէ՞, ինչի մասին էր։ Պարոն Արմյան, տեսեք, դատարանը որոշման մեջ նշել էր, որ խոչընդոտելու ռիսկը նվազել է, կոպիտ ասած ինչ է տեսել, որից ենթադրել է, հա, ասել է, որ նվազել է ռիսկը, կոնկրետ ինչ-որ բան պետք է եղած լինի, չէ՞, որից գրի, որ նվազել է։ Դա տարածված, ինչ որ դուք ասում եք, դա տարածված թյուրիմացություն է, այսպես ասենք, որ պիտի անպայման մի բան տեղի ունեցած լինի, որ խոչընդոտելու հավանականությունը կամ նաև երբեմն թաքնվելու հավանականության մասին են դա ասում, որպեսզի դա նվազի։ Չէ, ուրեմն եվրոպական դատարանը ունի բազմաթիվ վճիռներ այս առումով, ես հիմա ասենց անգիր դրանք կարող չկարողանամ ձեզ ասել կոնկրետ հղումներ անել վճիռների վրա, բայց ունի բազմաթիվ վճիռներ, որտեղ ասված է, որ գործի քննությանը զուգընթաց խոչընդոտելու հավանականությունը նվազում է, գործի քննությանը զուգընթաց, այսինքն եթե արդեն բոլոր գործողությունները կատարվել են մեղադրանքի կողմի կողմից, որոնք որ մեղադրանքի կողմը անհրաժեշտ էր համարում կատարել, ուրեմն արդեն մեղադրանքի կողմի վկաների վրա ճնշում գործադրելու իմաստը, հնարավորությունը կամ նյութեր թաքցնելու, ինչ-որ ապացույցներ թաքցնելու հավանականությունը ինքը նվազում է, հենց քննությանը զուգընթաց։ Եթե ենթադրենք պարոն Քոչարյանի դեպքի հետ չկապված, էլ ավելի ընդհանուր վերլուծություն ասեմ, եթե սկզբնական փուլերում ասենք, թե քանի դեռ նախաքննական մարմինը չգիտի այսինչ ապացույցները որտեղ են, իսկ մեղադրելը գիտի դրանք որտեղ են, ապա իհարկե խոչընդոտելու հավանականությունը ավելի շատ է, քան այն ժամանակ, երբ որ այդ նյութերը արդեն ձեռք են բերվել վարորդական ստումանի կողմից և կցվել են
կամ ասենք եթե վկաները արդեն բազմիցս ամեն մեկը մի քանի անգամ արձակնվել է, հիմա եթե այնքան անգամ գա դատարան իրացուցմունքը փոխի, ըստ էության դրանից ոչինչ չի փոխվի, որովհետև դուք շատ դատավճիռներ գիտեք, որտեղ դատարանը հիմք է ընդունում հենց նախաքննական ցուցմունքները։ Սա եվրոպական դատարանի վճիռներն են, եւ մենք դրա վրա հղումներ անում էինք միշտ, եւ այս անգամ նաեւ դատարանը, թեև մեր միջնորդությունը մերժեց այ անցյալ անգամ սեպտեմբերի 20-ին, թե մեր միջնորդությունը մերժեց, բայց ինքը գտավ, էլի կրկնեմ, որ քննությունից թաքնվելու վտանգ այլևս չկա, բացառված է, իսկ խոչընդոտելու վտանգը, եթե անգամ կա, ըստ դատարանի, ապա նվազել է։ Մենք համարում ենք, որ խոչընդոտելու վտանգ չի էլ եղել ու հիմա էլ չկա, այդ պատճառով դատարանի որոշումը հողոքարկում ենք, բայց այս դեպքում այսօրվա դատական նիստում մենք բոլորովին ուրիշ բանի մասին էինք ներկայացրել մեր միջնորդությունը, եւ իմ կարծիքով մեղադրանքի կողմը մյուս կողմը, մեր դատավարական մյուս կողմը, հակառակորդները մեր դատավարական ուղղակի ուրիշ փաստարկ չունենալով փորձում էին դատարանին համոզել, որ օրինակ կա թաքնվելու վտանգ եւ այլը, ինչի մասին ընդհանրապես այսօր չկա։ Պարոն Արոնյան, տեսեք, դուք ասում եք, հա, նախկինում այդտեղ է գործուշներ կա դատարանի վրա, հենց այս դեպքում աստաբորապես Ռոբերտ Քոչարյանի հետ կապված այս պատմումից հետո ո՞վ է ենթադրել, որ հենց այս միջնորդության ելքն էլ որոշված է եւ ներդրում։ Եթե գիտեք, չէ, հիմա դե գիտեք ինչ, եկեք ճնշումների փաստը դնենք կասկածի տակ, հա, եկեք սրանից հետո սկսենք ասել, որ դատարանների արգելափակում չի եղել, եկեք սրանից հետո ասենք, որ սահմանադրական դատարանի առաջ են ժողովուրդը չէր հավաքվել եւ Ալվինա Գյուլումյանի, բայց հիմա եթե դա տեսել եմ, հիմա դուք ինձ ասում եք, արդյոք ճնշում եղել է դատարանների նկատմամբ, ոչ միայն եղել է, աննախադեպ բնույթի, աննախադեպ դրսևորումներ են եղել, որոնք որ ոչ միայն մինչև այդ երբևիցե Հայաստանում չեն եղել, ես կասկածում եմ, որ երևի աշխարհում էլ, ասենք մոտակա 2-3 դարում դեռ չեն, արդեն չեն եղել, եւ ասենք վատ երազի մեջ էլ երևի շատ քիչ մարդ կա, այդպեսի բան տեսած լինի։ Դե, բայց հիմա մարդ կա, ասում են, չճնշում։ Հա, դատարաններ փակեցինք, էլի չթողեցինք դատավորները գան գործի։ Հա, դատավոր էր, պարոն Քոչարյանի օգտին որոշում կայացրեց, ազատ արձակեց, հետո քրեական գործ հանգարց հարուցվեց, այդ պատահականություն էր, էլի։ Դե տեսնում եք, չէ՞, որ պատահականություն չի։ Դե կոնկրետ, եթե դատավորը ճնշում կա, ձեր այսօրվա միջնորդությունը վաղը պետք է։ Չէ, գիտեք, տեսեք, եթե դատավորը, չէ, վաղը չի, նախ վաղը չէ, այսօրն է։ Տեսեք, դուք դատավոր, եթե մի պահ պատկերացնեք ձեզ այդ դատավորը, եւ դուք տեսնեք, որ մինչեւ այս պահը ցանկացած դատավոր, որը պարոն Քոչարյանի օգտին մեծ թե փոքր դատական ակտ է կայացրել, մեծ նշանակության կամ փոքր նշանակության դատական ակտ է կայացրել, ոչ միայն հետապնդումները ենթարկվել, այլ քրական գործը հարուցվել իր նկատմամբ։ Չէ, Արմեն Դանելյանը պարոն Քոչարյանի դեմ կայացրեց, պարոն Քոչարյանի օգտին։ Արմեն Դանելյանը երաշխավորված ձևով երբևիցե չի ենթարկվի որևէ ճնշումներ, որտեղ ինքը երաշխավորված ձևով միշտ դատախազության դիրքորոշումն է պաշտպանում, այդ չի հարցը։ Բայց տեսեք, ցանկացած դատավոր, հա, դեպքում դուք եկեք, ասենք որ ես տեսնեմ, ցանկացած դատավոր, որ երբևիցե մեծ կամ փոքր չափով մեր միջնորդությունները բավարարել է կամ մեր պահանջները բավարարել է, տեսեք ինչ է պատահել հետո այդ դատավորի հետ։ Եվ հիմա այն դատավորը, որը այսօր մտածում է, ենթադրենք ինքը գտնում է, որ մեր միջնորդությունը հիմնավոր է, բայց ինքը մենակ մեր միջնորդությունը հիմնավորված լինելու չլինելու մասին չի խորհրդակցական սենյակում խորհում, ինքը նաև մտածում է այն մասին, բայց իմ հետ ինչ կլինի, եթե ես հանկարծ այդ միջնորդությունը բավարարեմ, քրեական գործ կհարուցեն, թե կգան դատարանը կփակեն, թե ինչ որ մի հատ մինչև հիմա դեռ չեղած մի բան կանեն, հասկանում եք, ինքը չգիտի, այսինքն խորհրդակցական սենյակում դատավորը պիտի ինչի մասին նայն մտածի, միջնորդությունը հիմնավորա թե չէ, բացի օրենքները, բացի եվրոպական դատարանի վճիռները, բացի վճռաբեկ դատարանի որոշումները, իսկ այս դեպքում դատավորը բացի այդ ամեն ինչից ու գլխավորապես պետք է մտածի, ստիպված է մտածել այն մասին, իր հետ ինչ կպատահի, եթե մեր միջնորդությունը բավարար, հասկանում եք խնդրեմ, շնորհակալություն ձեզ։